Աշխարհին սպառնացող կորոնավիրուսը հասավ նաև Վրաստան։ Երեկ Վրաստանում կորոնավիրուսի հայտնաբերման առաջին դեպքն է գրանցվել, սակայն պետության ղեկավարությունը կոչ անում խուճապի չմատնվել։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան կառավարության նիստին հայտարարել է, որ իրավիճակը վերահսկվում է առողջապահության նախարարության համապատասխան գերատեսչությունների կողմից։ Եվ գումարած այս ամենին, Գախարյան նշել է, որ այս պարագայում, երբ կորոնավիրուսի առաջին դեպքն արդեն կա, առավել քան պարտադիր է հաշվի առնել առողջապահության համաշխարհային կազմակերպության հանձնարարականները։ Ես կսեմ, որ ինչ խոր առաջ հավի գրիպ կար, խոզի գրիպ կար, հիմա էլ էլի է, շատ էլ կդոմ էլ բամ, պարտասնեն էլի ժողովուրդ, գիտնականի են, որ մեջ յանի թե գիտնական ունենք, բան ունենք, այդպես բան էր, թե չէ իսկ իրոք կա, այդ կորոնավիրուս վտանգավոր բան է, այնպես որ կարող է կա Վրաստան էլ հասնի, Նինոս Մինդա էլ հասնի։ Իսկ պաշտպանվելու մեթոդները գիտեք։ Պաշտպանվելու հլը չգիտեմ, գրիպից ե՞վ պիտի պաշտպանվի, քթներում բան պիտի անցում, որ այդ որ այդ վիրուսը չտարածվի, տելևիզորով է ձևի նայեք։ Իսկ փոքր երեխա ունեք տանը, ինչպես է սուրճարական հակառակորդը։ Փոքր երեխա ունեմ, երկու թոռ ունեմ, մեկը 4 տարեկան, մեկը 2 տարեկան, վերջերս գրիպ եղան, թեթև, իրենց իրենց լավ ծան, թեթև գրիպ, չէ, ընդհանրապես բժշկի դիմելը այդքան էլ շատ հարմար չէ, որովհետև հիմիական դեղ մեր տալուն երեխին կարելի տնական պայմաններում ինչ որ գիտենք ինտերնետով կամ գրականությունով կարելի է բուժել, անմիջապես շուտ բժշկեր տալնել այդքան ճիշտ չէ։ Վրաստանում կորոնավիրուսի առաջին դեպքի գրանցումից անմիջապես հետո Գյորգի Գախարյան ստեղծել է միջգերատեսչական համակարգող արտակարգում, որն անձամբ է գլխավորում։ Վարչապետը բոլոր գերատեսչությունների ներկայացուցիչներից մանրամասն իրազեկվել է վարակի տարածումից խուսափելու ընթացիկ ու նախատեսված միջոցառումներից։ Արտակարգ համակարգող խմբի հանդիպման ընթացքում որոշում է կայացվել ավիաչվերթի հետ միասին իրանից սահմանափակել նաև ցամաքային ճանապարհով մուտքը։ Նշված որոշման մասին արդեն տեղեկացվել է իրանական կողմին։ Բանն այն է, որ Վրաստանում գրանցված կորոնավիրուսի առաջին դեպքը առողջապահության նախարար Եկատերինե Տիկարաձեի հայտարարությամբ հաստատվել է Վրաստանի քաղաքացի ունամիա տղա մարդու մոտ, ով երեք իրանից էր Ադրբեջանի տարածքով ժամանել Վրաստան։ Նրա վիճակը բավարար է։ Արցուլ անդեր մեծ ուտիս ծին մի վիղետ ինպորմացիա լուկարիս լապորատորիի դան, ռոմ սակարթվելոշի դապիքսիրդա կորոնավիրուսիս պիրոլի շեմտխովա։ Վիրուսի դա դգինդա սակարթվելոս մոգալակես ռոմելից գուշին շեմովիդա Ազերբայիջանիս գավլիտ իրանի դան։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի առաջին դեպքը։ Վարակը հաստատվել է Վրաստանի քաղաքացու մոտ, ով 3 ադրբեջանից է մուտք գործել Վրաստան։ Հիվանդն այժմ գտնվում է ինֆեկցիոն հիվանդանոցում, կոչ եմ անում խուճապի չմատնվել, վստահեցնում եմ տարվում են անհրաժեշտ կանխարգելիչ աշխատանքները։ Ძალიან მნიშვნელოვანია და ისინი ასრულებენ ჩვენს მიერ მიწოდებულ ყველა დავალებას. ეს ამცირებს რა თქმა უნდა მათი დასნევოვნების რისკს, მაგრამ მიუხედავად ამისა ჩვენ ახლა ვახორციელებთ ამ მებაჟეების კონტროლსაც და ისინიც გადაყვანილი იქნებიან საკარანტინო სივრცეში. Մեր շրջանում ուրեմն սուրճ շնչարական հիվանդությունների մի բիգ այդպես կորագից մի անգամ բարձրացավ։ Հիմա ոնց որ նկատվում է, այս վերջերս նորից հետո հանգստացավ, սովորականի համեմատ ավելի քիչ էր հիվանդացությունը օրվա շաբաթվա առումով, մենք ինֆորմացիան հավաքելու, անալիզ անելուց հետո այդպեսի արդյունք ունենք։ Այհիմա սկսվել է, օրինակի համար վերջերս առաջին մանկաբարձում, հենց այսօր մեր աշխատակիցները այնտեղ եղան, բացակաների թիվը բարձր է 100-ից, մեր աշխատակիցները եղան, ցուցակը այս բուկվալ մի քանի գուցե ժամվա մեջ կստանանք մենք ու այդ ցուցակը տեղակը պահենք տեղամասային մանկաբուժական ծառայությանը, որոնք օջախային համայցով կպարզեն դա արդյոք պաշտպանվելու համար, պրոֆիլակտիկայի համար ծնողներն են անում վտանգից հեռու մնալու համար, թե իրոք դրանցից ինչքան նեվան։ Այսինքն մենք տեղամասային բժիշկը բուժքրոջով կպարզի համայցի միջոցով, կպարզի, թե դեվյալ բացակը անձ է, հիվանդ է, թե չէ, և ինչ պետք է արվի, ինչ վերաբերվում է պրոֆիլակտիկային, քիչ շեփումը, այո, նշանակություն ունի, մաքուր օդը, այո, նշանակություն ունի, առողջ ծանոթը, այո, նշանակություն ունի, այս ժամանակները վիտամիններով հարուստ սննդանյութեր ընդունելը նշանակություն ունի, կամ վիտամինային կոմպլեքս ընդունելը
էլի իմուն սիստեմի ակտիվացման մեխանիզմով մենք կարող ենք լինել պաշտպանված։ Այս վիրուսի համար և ընդհանրապես թեկուզ ամենավտանգավոր վիրուսի, որ վերջերս ամբողջ աշխարհում մեծ ուշադրության արժանացավ, որովհետև կորոնավիրուսը կարելի համարել այս տարվա համար թիվ մեկ մեր թշնամին, փոխաբերական իմաստով թշնամին։ Վիրուսները, միկրոբները ունեն հատկություն իրենց, բիոլոգական հատկությունները։ Այդ բիոլոգական հատկություններից ելնելով ակտիվացումը ընկել է այս անգամ այս վիրուսի։ Մեզ հետաքրքրում է արդյունքը, թե ինչքան է տարածված և ինչպեսի։ Այնտեղ կան շատ նուրբ հարցեր, կոնֆիդենցիալ հարցեր, որոնցով զբաղված են բժշկագիտության գիտական մարդիկ, բիոլոգներ, բժիշկներ, դրանով զբաղված են, գիտեք, թիվ մեկն է, առողջապահության մինիստրությունները, դրանով զբաղված է մեր կենտրոնը, կոնկրետ մեր երկրի համար, ամբողջ աշխարհում ընդհանրապես, ՈՒԶ-ը, Եվրոպայի բժշկական ծառայությունը, բոլորը, յուրաքանչյուր երկրից բացի, համաշխարհային գլոբալ ընդգրկման մասին է խոսքը, ընդհանուրով կարող եմ ասել, որ ամբողջ աշխարհը դրանով է զբաղված, և պրոֆիլակտիկա կատարելու, և պատվաստանյութ ստեղծելու և բուժման մեխանիզմները մշակելու։ Ինչպես գիտեք, մենք ավելի շատ այդ հարցը թիվ մեկ թշնամին է մեծահասակների ժամանակին, եթե չեն հոսպիտալիզացվի, ընդհանուր բաներ կարող եմ ասել։ Մնացած հարցերը այսօրվա մեր իմացածով տարբեր ինֆորմացիաներից մենք պետք է մեկ ընդհանուր դիմելով մեր ժողովրդի, մեկ ընդհանուր եզրակացության կանք։ Ինչքան պաշտպանված ենք, այնքան պաշտպանված ենք։ Մասկայով, հագուստի տեսակով, եթե Աստված մի առաստե, եթե այստեղ էլ կա։ Նախարարը նաև նշել է, որ կորոնավիրուսի ռիսկը երկրում մեծացել է, չնայած դրան ձեռնարկված են բոլոր միջոցառումները վարակի տարածման վտանգը նվազեցնելու համար։ Առողջապահության նախարարը նաև նշել է, որ այս փուլում նոր սուբյեկտի մոտ վարակի վտանգ չի հայտնաբերվել, չնայած դիտարկման գործընթացը շարունակվում է։ Կորոնավիրուսի մասին իմ կարծիքով ես հեզոր ալիք է, որ ես կսվիլ է, ես որ առաջարնել համար ուժեղ բժշկական պայքար է պետք, որ իմ կարծիքով պայքարը մեր մոտ չկա, Աստված չեն է այդ ալիքը հասնի մեր մոտ, եթե որ հաստավ չենք կերնա դիմագայի։ Պետության հոգացությունը, ռայոնի ղեկավարության հոգացությունը և մեր ծառայությունը և ամբողջ բժշկական անձնակազմը մեր շրջանի այդ ուղղությամբ գերլարված ության մեջ է ապրում փոխաբերական իմաստով։ Եվ առաջերթում պատկերացնում ենք, որ այդ ինֆեկցիան պետք է դրսից ներթափանցի, այսօր մեր մոտ չկա, դրսի բոլոր օբյեկտները, դա տամոժնի ծառայությունները, ունեն իրենց զինվածության պաշարը և ոչ մի դեպք իմ կարծիքով այդպես չի կարող վերցնել ու թափանցի։ Ամենաճիշտը կանխելն է, թույլ չէ դա։ Բոլորը ունեն ինստրուկցիաներ, ինչպես պետք է աշխատեն, որպեսզի երկիրը դրսից չմտնի։ Իսկ մենք որ դիմելով մեր ազգաբնակչությանը, ես կարող եմ ասել, որ ոչ մի բանի համար էլ, ոչ մի ինֆեկցիայի դեմ մարդկությունը խոճապի մատնվելու իրավունք չունի։ Բժիշկները իրենց ծառայությունը կանեն, գիտության մարդիկ իրենց ծառայությունը կանեն, ես հաստատ համոզված եմ, որ կկանխեն, որ էտապում, ինչքան հաջողությամբ, ինչ արագությամբ, դա արդեն մեր այդպես հոգացության հարցը չէ, ինչ որ պահանջվում է հատուկ աշխատանքի ինստրուկցիայով, մենք էլ կաշխատենք, կանենք։ Օրինակ երեկ մենք ունեինք այդպես մի արտաքին շոր, որ կարող է օգտագործվել այդ առումով, դեռ պատրաստի վիճակում պահեցինք, ես կարծում եմ, եթե հարկ լինի, ժամերի ընթացքում կհասնվի որտեղ որ պետք է, այդ արտաքին շորերի մասին է խոսքը, կհասցվի և մեզ, և բոլոր տեղերը։ Ես կարծում եմ, այնտեղ որտեղ պետք է արդեն կա։
Հիկարաձեն նաև հայտարարել է, որ տղամարդն ու մոտ հայտնաբերվել է կորոնավիրուս մաքսային անցակետից տեղափոխվել է հիվանդանոցն, այլ քաղաքացիների հետ որևէ հաղորդակցություն չի ունեցել։ Տիկարաձեի խոսքով արտակարգ իրավիճակ հայտարելու անհրաժեշտություն այս պահին երկրում չկա, բացի այդ չկա նաև ուսումնական գործընթացը դադարեցնելու հարկավորություն, քանզի համաճարակի վտանգ ևս չկա։